Arm Squid Game Kids, մենք սկսում ենք, չեք պատկերացնի ինչքան մարդ է գրանցվել, 4800 երեխա։ Էսի ֆանտաստիկայի ժանրից է, հիմա կարաք բացատրեք մենք ոնց ենք ընտրելու, ովքեր պետքա մասնակցեն։ Նախ մենք բոլորիդ համար գժվում ենք, մենք ձեզ շատ ենք սիրում, որ դուք էլ մեր նախագիծն եք սիրում, դա հրաշք։ Հիմա մի հատ սենց գժական միտք ունեմ, որպեսզի մենք հստակ կարողանանք ընտրել, ուշադրություն, հոկտեմբերի 27-ին, կրկնում եմ, հոկտեմբերի 27, երկուշաբթի, ժամը 17:30, 5:30 այսինքն, լինում ենք երրորդ մասում Մանանդյան 41 նախկին Միկա մարզահամալիրում, հիմա կոչվում է սպորտի կառավարման կենտրոն։ Գալիս ենք այնտեղ, մեծ իվենթ ենք անելու, հավես ֆոտոներ ենք միասին ունենալու, սիրելի ծնողներ, դուք էլ կարաք գաք ձեր բալիկների հետ, երեխաները կլինեն ներքևում, դուք կնստեք տրիբունայում, այնտեղ ձեր շատ սիրելի մասնակիցները Arm Games-ի կգան, իրանց հետ կարաք լուսանկարվեք, այդ օրը բոլորդ կտեսնեք մեր Arm Squid Game զովացուցիչ ըմպելիքները, արդեն իմիջիայլոց վաճառքում կա։ Կարճ ասած, մի հատ գժական օր ենք միասին անցկացնելու, լիքը լուսանկարվելու ենք և այդ օրը նաև կիմանաք ովքեր են մասնակցելու Arm Squid Game Kids-ին։ Հանդիպում ենք երկուշաբթի օրը, անպայման երեխաները գալիս են բոթասներով, սպորտային կոշիկներով, պարտադիր է դա Միկայի համար։ Պահանջում եմ բոլորիդ, հանդիպում ենք հոկտեմբերի 27-ին 17:30։